Հարցվածների միայն 1%-ն է պատրաստ օգտվել ադրբեջանական բենզինը վաճառող բենզալցակայաններից։ Ինչպես արդեն տեղեկացրել էինք, Ադրբեջանից Հայաստան ուղարկված բենզինը վաճառվելու է ՀԿ պատգամավոր Խաչատուր Սուքիասյանի ընտանիքին պատկանող Սիլ Կապիտալի մեջ մտնող Մեգա Թրեյդ ընկերության բենզալցակայաններում։ Հարցում են անցկացրել Facebook-ում հետևյալ ձևով. արդյոք կօգտվեք Ադրբեջանից Հայաստան ներմուծված նավթամթերքից, որը կվաճառվի ՀԿ պատգամավոր Խաչատուր Սուքիասյանի ընտանիքին պատկանող բենզալցակայաններում։ Հարցման մասնակիցների 66%-ը քվեարկել է ոչ, չեմ օգտվի թշնամու երկրից ներմուծված բենզինից, 33%-ը ոչ միայն չեմ օգտվի, այլև կբոյկոտեմ այդ բենզալցակայանները, և 1%-ը այո, կօգտվեմ, նման քայլերով է սկսում խաղաղությունը տարբերակին։ Ինչքան էլ ՀՀ կառավարությունը հայտարարեց, որ տեղի ունեցողը Հայաստանի ու Ադրբեջանի միջև հաստատված խաղաղության հերթական արդյունքն է տնտեսական համագործակցության խթանմամբ և նախաձեռնությունն առանձնապես կարևոր է երկու երկրների միջև փոխվստահության ամրապնդման ու խաղաղության օրակարգի առաջ մղման համատեքստում, այնուամենայնիվ քաղաքացիները հարցման մեկնաբանությունում ևս իրենց դժգոհությունն ու մտահոգությունները հայտնեցին ադրբեջանական բենզինի վաճառքի փաստին։